Մենք հայտարարում մեն, ենք, ականին, եմ, երազանքը, որ մենք ուզում ենք դառնանք 2050 թվականին ֆուտբոլի չեմպիոն աշխարհի։ Շատ լավ երազանք է, որտեղ ֆուտբոլի մեջ մենք լավ անդորներ ունենք, լավ խաղացողներ ունենք Հենրիկ Վիկտոր այնպես, եւ ոչի չերազանք տես բանի մասին, բայց հարցը գալիս է շատ կոնկրետ ինչ ու նոր բան ասում։ Եթե ուզում ես 2050 ու թվականին դառնաս մասնակից վերջնա փուլի մարտին, դեկա հաշվանաս այսուր ինչ պետք է անենք։ Եթե այ մենք ունենանք ամեն գյում 4-ը դաշ ֆուտբոլի եթե մենք ամեն մա, մարզի մոտ մի քանի հազար մարզի երեխի համար ճունեն հանգիտ մենք առաջատարությունը չփոխենք ու դուք հասկանաս ինչ գումարներա պետք է օֆֆիթ հյուկի զոքնի կարող են մասնագետներին պիտի ծերենք ոչ միայն իսպանիայից եւ քա խացողներ ըլենք տարբեր երկրներից ինչի ասում Դա արդեն հեշտացնում է, եթե դու նպատակ եք դրել, ես հասկանում եմ, թե նպատակը ինչ է։ Ինչ բաներ դու պիտի անես, ում պիտի ընդգրկես, ում հետ պիտի համագործես, համագործակցության պայմանագիր կնքես, ոնց ես դու ընթանում։ Դա դա միゃք բան, ուրիշ ձև չկա։ Եվ մարդիկ այն հավատում են, որ դու ինչ ասում ես, ոչ թե ասում ես, արանում ես, որտեղ մենք խոսում ենք օրինակ ֆուտբոլի համար, մեզ հաշվեն ենք մի միլիարդից մի 1.5 միլիարդ դոլար փողը ներդրվի մյուս 20 տարվա մեջ, որ կարող է 2050 թվականին մեն որը կարողանա իսկապես դառնա աշխարհի չեմպիոն, որտեղ մրցակիցներն են զարգանացնում զարգանում։ Դա շատ կոնկրետ բան է։ Այդ գումարը ո՞նց են բերում, այդ մարտկացնից ո՞նց են համոզում, ո՞նց է Գերմանիան արել, որ փոխեց ամեն ինչ իր այդիճակը ֆուտբոլը օրինակ շատ կոնկրետ է օրինակը։ Ո՞նց է դու նպատակը եւ քալերը բերում այդ բանին, որը մարտիկ հասկանան, եւ յուրց բարոյ հարցը ինչու՞ մենք ուզում ենք անենք։ Հավատալ واقعի որ պետք է հավատը որ դեռ լավ մարտա չի աշխատ պետրոսյան պետք է, է վստահություն ունենի որ այս մարտի խոսում են հասկանալու ինչի մասին են խոսում